Մի այսպիսի արտահայտություն եք արել ուսանողների շրջանում, որը հասել է մեզ, մասնավորապես ասել եք, որ երբեմն ChatGPT-ն շատ ավելի պիտանի է, քան իմ տեղակալները։ Խնդրում եմ, խնդրում եմ պարզաբանել, ինչպիսի հարաբերություններ ունեք ձեր տեղակալների հետ և փոխնախարարներ միմյանց հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, և շնորհակալ եմ և զգացված, որ ձեզ հետաքրքրում է իմ անձնական հարաբերությունները իմ տեղակալների հետ։ Շատ, շատ նորմալ հարաբերություններ ունենք մենք բոլորս միմյանց հետ, հիմնված հարգանքի, փոխադարձ հարգանքի վրա, և նաև շատ գնահատում եմ իրենց աշխատանքը և շնորհակալություն եմ հայտնում, որովհետև հիմնականում իրենց համակարգմամբ աշխատանքի գնահատման արդյունքում է նաև այդքան քննարկված աշխատավարձերի բարձրացման հարցը նու, դա իրականություն դարձել։ Ուսանողների մոտ չգիտեմ ձեզ ինչ է հասանելի դարձել, ինչ հասանելի չի դարձել, բայց նման արտահայտություն ես չէի էլ կարող օբյեկտիվորեն անել, որովհետև նման պատճառ չունեմ։ AI-ի մասին ուսանողների հետ խոսել ենք, ասել ենք, որ որակական առումով գուցե որոշ աշխատակիցներից ավելի representable, ներկայացուցչական վերլուծություններ արվեն, և շեշտադրվել է կամ միշտ էլ շեշտադրվում է, դա մեր աշխատանքային քննարկումներում էլ ենք միշտ առանձնացնում, AI գործիքներից օգտվելու հնարավորությունը և անհրաժեշտությունը, այո, 21-րդ դարում։ Եվ պարտադիր չի, որ, դե, որոշ օպտիմալացումներ դրա միջոցով նաև իրականացվում են, ոչ, տեղակալները շատ արժեքավոր են և շատ սիրելի նախարարի համար։ Առիթից օգտվելով իրենց էլ շնորհակալություն հայտնենք այն ցուցանիշների համար, որ ես ձեզ ներկայացրի իմ խոսքում։